կա։ Հիշեք Արմեն Գրիգորյանի, լուսահոգի Արմեն Գրիգորյանի խոսքերը։ Նիկոլին ռադ արեք, որ էլ մարդ չմեռնի, որ էլ հայրենիք չկորցնենք, որ էլ տարածք չտա։ Դրան ավելացնենք, որ 300 հազար ադրբեջանցի չբերի այստեղ, որ դուք չկործանվեք, որ դուք սովի չմատնվեք, որ դուք չշրջափակվեք, որ Հայաստանը մնա, որ ձեր երեխաներին չմորթեն, որ ձեր տուն թուրքը չմտնի ձեզ վռնդի այդտեղից, որ այդ փողոցից եկած թուլլա լակոտները չղժան, չծիծաղեն ձեզ վրա, որ իրանք միլիարդներով չթալանեն, որ դուք հայ մնաք, որ Արցախի օրը չընկնենք, որ բանտերում սրբազաններ ու հոգևորականներ չլցվեն, որ արժանավոր հայրին չտանեն բանտեն։ Հա։ Ահա։ Արցախցի է։ Որ այս ատելությունը չբերի, հայաստանցի, արցախցի, աբարանցի, դիլիջանցի, կիրովականցի, որ չբերի, որ այս ատելությունը դուրս գա։